Բարևձեզ, դուք դիտում եք հեռանկարը և ես զրուցում եմ թուրք լրագրող և հրատարակիչ Զեյնել Աբիդին Քզլյապրակի հետ, շնորհակալություն, որ մասնակցում եք մեր հաղորդմանը։ Ես խնդրում եմ պատմեք ձեր մասին, որտեղ եք աշխատել, ինչ գործունեություն եք ծավալել և ինչ գործունեություն եք հիմա ծավալում։ 1960 թվականին ծնվել եմ Ադիամանում, երիտասարդությունս հանդիպեց այդ տարիներին, որտեղ հեղափոխական շարժումներ կար և 12 սեպտեմբեր 1980 թվականի ռազմական հեղաշրջման առաջին զոհերից եմ եղել, հանդիսացել եմ քաղաքական փանդարյալ, 5.5 տարի փանդերում եմ անցկացրել, խոշտանգվել եմ, փանդից ազատվելուց անմիջապես հետո լրագրողական աշխատանքի եմ սկսել, հատկապես Քրդամետ շրջանագի, քրդական մամուլ գոչված դեղերում հանդես եմ եկել, ինքս հրադարագիչ եմ, հրադարակչություն եմ հիմնել, որը փակվել է իշխանությունների կողմից և թադաբարդվել եմ հենց այդ հանցանքը կորզած լինելու համար, բազմաթիվ քիրքերի հեղինակ եմ, վերջին ուրեմն 10 տարիներին աշխատում եմ հատկապես Գերմանիայի հետ, Գերմանիայում ռադիո հաղորդումներ եմ վարում ինքս և խմբակիրն եմ հանդիսանում մի ռադիո հաղորդումներ անող խմբի, որոնք Թուրքիայի մասին Գերմանիային ուրեմն այդ գերմանական մամուլին դեղեկացնում է ամբողջ Թուրքիայում եղած իրադարձություններով, այժմ զբաղված եմ հենց դրանով։ Դուք ասացիք, որ ազատազրկվել եք թուրքական իշխանությունների կողմից, մի փոքր ավելի մանրամասն, ինչի համար, քննադատում էիք իշխանություններին, ցույցեր էիք անում, ինչի համար էիք դուք ազատազրկվել։ Յասալ բի գենշլիկ դերնեյինին շուբե բաշկանիդիմ 12 Էյլուլ öncesinde. Ես երիտասարդական մի խմբավորման առաջնորդն էի Ադիաման քաղաքում, իմ ծննդավայրում, որը հարագից էր ցախ շարժումներին և ինչու չգիտես թուրքական իշխանությունները այդ ժամանակ արդեն խունտան, մեզ փնուտակրեց իբրև կոմունիստ մարքսիստական գազմագերպություն և ասում է, երբ որ ցերպակալեցին և սկսան թադական կորզնտացը, մինչև այդ ամբողջը ավարդին հասավ 5.5 տարի անցավ և երբ որ ինձ թադավարդել էին, ես կրտնակի ավելի ժամկետով արդեն նստած էի, փանդարյալ էի, քան այդ թադավարությունը, որ ավարդին էր հասել։ Գալով ժամանակակից Թուրքիային, կարելի է արդյոք ասել, որ գերիշխող է ժամանակակից Թուրքիայում ազգայնական գաղափարախոսությունը, հատկապես հաշվի առնելով, որ Էրդողանի կուսակցությունը սերտ համագործակցությում է գորշ գայլերի հետ։ Մերքես սա պոլիտիկաժրարը հեր զաման Թուրքիայում ընդառապես քաղաքականության մեջ, աջ գետրոնամետ ուժերի մոտ միշտ ազգայնական քիզը եղել է, մի քիչ ավել, մի քիչ պակաս, հա, բայց վերջերս Էրդողանի հենց այդ ազգային շարժում կուսակցության հետ փող համակորզակցությունը գալիս է 2013 թվականից, Էրդողանի այդ առաջին դարիները իշխանության եկած ժամանակաշրջանի և այս վերջին դարիները իրարից բավականին տարբերվող շրջաններ են։ 2013-ին, երբ որ Իստանբուլում դեղ ունեցավ այդ սպոսայքու, գեզի սպոսայքու հետ կապված այդ աննախադեպ ցույցերը, Էրդողանը առաջին անգամ վախեցավ, որ ինքը կարող է իշխանությունը կորցրել։ Եվ այս վերջին 4 տարիները անընդհատ հենց այդ մտավախությամբ է ապրում, նրա համար ավելի ազգայնական ուժերի հետ համակորզակցում է։ Իտիդարնը իտիրմե կորկսը վար դիե դիշնյուրում։ Ցույցերի մասին, վերջերս ցույցայում Թուրքիայում ցույցեր են տեղի ունեցել և այնտեղ մասնակցել են 1.5-2 միլիոն, ասում են, մարդ, ինչ կասեք այդ ցույցերի մասին, իսկապես դրանք անդիմադիր ցույցեր էին, թե իշխանության հետ պայմանավորված ինչ-որ քայլ էին։ Ես նախ մտածում եմ, որ այո, սա հենց ընդդիմադիր շարժման, այսպես ասած, գործառույթն է, ինչ որ դեղի ունենում, դա բոլորովին համակորզակցելով իշխանությունների հետ թասավորված ուղղորդված ինչ որ շարժում չի, այդ ինչ որ եղավ, արդեն հերիք եղավ, բոլ եղավ, արդահայտությունը վերհանելու, բարձրացնելու ինչ որ ջիչ էր, դրա համար այդքան բազմամիլիոն մարդիկ մասնակից դարձան այս դեղ ունեցող արտարության քայլերին, բայց պետք չէ շփոթել այս և 2013 թվականի այդ գեզի սպոսայքու ուրեմն ցույցերը,
նա ընդհանրապես քաղաքացիական շարժման դրսևորում էր եւ շատ ավելի ամեղ եւ շատ ավելի մաքուր։ Սա բնականաբար մի քաղաքական ուժի ինքնին ընդդիմադիր թիրքերից հանդես գալու Հակա Էրդողանյան ջագադի ուրեմն դրսևորում է, բայց հավատացեք Էրդողանը շատ է վախեցել այստեղի ունեցածից, սա վախեցրեց իսկապես Էրդողանին։ Kendini hapseden. Ay dukasumek heri kegav bol egav martik aitpes en asum. İnçin en asum? İnçe petke dataretsvi Türkiye'm astayt martkans et meku kes 2 milyon martkans. Aslında on özellikle yes garzumem var ait heri kegav bol egav ardaizutuna. İren tırsevorelüye tergyankim darper volortnerum Erdoğan'a ir aspes asas işhanutyan kuluq yegaz orvanits minchev aysor anntat krete amendari gnalov et prnajnshman ugin a dozan avelasnelov e hasel aysorerin verchin hatkaves 4-5 tarinere ammen inchin kharnuvum e miantsnia el tash chmnats yergrum vorder ink ir kitë jigokhum yev chi arnchuvum Միանսնիա ղեկավարի Գարկավիճակով է ինքն իրեն պատկերացնում, որին մենք սովոր չենք։ Ուստի ես կարծում եմ, որ այստեղ ավելի շատ մեղքի բաժինը կարելի է ընդդիմությանը վերակրել, որովհետև ընդդիմությունը չի կարողանում հակակայլեր գտնել եւ ինքը իրեն դրսեւորել իր առաջնորդների դեսկով եւ կարողանա Էրդողանի այս Գարկավիճակը, այսպես ասած, հակադարձել։ Ես կարծում եմ, որ այժմ քույտ ունեցող այս քաղաքականությունը նման քաղաքական ճաշտի պայմաններում մինչև 2019 թվականի նախագահական ընտրությունները այսպես էլ կշարունակվի։ Bu arayış galiba 2019'a kadar sürecek. Դուք ասում եք ընդդիմությունը չի կարողանում հակակայլեր անել, այնուամենայնիվ քեմալիստական այս կուսակցությունը կարողացավ կազմակերպել շատ մեծ զանգվածային ցույցեր։ Դա հակակայլ չէ՞։ Sokaktaki duyguyla Ankara'daki duyguyla. Այսպես կարելի է պատասխանել Սեր հարցին, փողոցը, փողոցային դրսևորումները, քաղաքականության ընդառաջ այդ շտաբային գառուցվածքային Անկարայում վարչագահական ուրեմն քաղաքականությունից խիստ տարբերվում է։ Փողոցը մարդիկ, հասարակ մարդիկ ընդառաջ նոր Թուրքիա են ուզում։ Ամեն ինչով նորացված, հա, նոր ցկտումներ, ժողովրդավարություն, հավասարություն եւ այլն։ Իսկ դարբեր քաղաքական կուսակցությունները կարևոր չէ դրանք իշխանություն են թե ընդդիմություն են, ունեն իրենք իրենց հաշիվը, իրենց ծրագիրները եւ այլն, որը փողոցի հետ միշտը որ համընկնում է եւ եթե այսօրվանը տուկնայեք այդ օրինակը որ բերեցիք վերջին քայլերտը արտարության փողոցը մեկ քայլ առաջ էր քան քաղաքական գուսակցությունը ինքնին ուստի եթե փողոցի զարգերագով ընդդիմության հատվածում քաղաքականություն վարվի ես կարծում եմ որ այլընտրանք կհանդիսանա Էրդողանին բայց թեր վաղ է խոսել այդ մասին որ հալե գետրլեջեք բի բեջերի յա դա մեխանիզմա յա դա օրտակլակ հենց յո Դուք հետևաբար ասում եք, որ հասարակ մարդիկ Թուրքիայում համենայն դեպս 100 հազարավոր մարդիկ կողմ են նոր Թուրքիայի եւ դեմ են բռնապետությանը։ Բենջե հազար Bence bunu sokağa çıkarak... Այո, փողոցը միտի թելադրող դառնա։ Բոլորի սկտումը դա է, որովհետև հենց հասարակ մարդու մոտ է ձևավորում այդ նոր Թուրքիայի դեսլագանը եւ դա մի քայլ առաջ է քան քաղաքական գուսակցությունների մոտ ինչ որ արգա է։ Եթե իրոք Թուրքիայի մարդուն ճանաչելու լինեք, պիտի հասկանաք, որ այս փոփոխությունը միայն միտի փողոցից կա։ Բոլորի մոտ այնուամենայնիվ համընդհանուր գարձիկ կա ձևավորված, որ ոչ բռնապետությանը, մենք բռնավիտական գարկեր չենք համդրուժելու։ Դա այդ ցկտումը շատ վարվում երևում է, բայց որպեսզի հասկանաք, Թուրքիայում երբ որ ասում ես ցախ, դագիս դուրս է գալիս քեմալիստ։ Երբ ասում ես քեմալիստ, քեմալիստի դագիս դուրս է գալիս երիտուրք, հա, ազգային ինչ որ էսենց գեցված դրսևորող մարդ։ Ձեզի մի հատ օրինակ տամ, որ ասում է խնդալու է, զիծաղելու է, անարխիստների ցույց կար 4 տարի առաջ Իստանբուլում։ Անարխիստ են իրենք, հենց անարխիստ երիտասարդներ։ Այդ երիտասարդների հետ ցույցի ժամանակ ցերքում մեգաֆոններով գողքից երիտասարդ ներ ասում էր ինչ կանալ անարխիզ մի քիչ կարքին քայլեք էլի էս ինչ անարխիա է էս անարխիա չի կարող թույլ տալ սա անարխիստի երբարն է Թուրքիայում պատկերացրեք ասում ինչ ասիանի զզաղելի է Սոխան դույգուլարիլա Անկարա ուիշամյուր դերքեն բունու կաստին Էրդողանն ասում է որ ցույցերի կազմակերպիչները ՊԿԿ-ի հետ են կապված Գյուլենի ուրեմն կողմնակիցներ են եւ այլն եւ կարող են կանգնել դատարանի առաջ նա կարող է իրականացնել իր սպառնալիքը
milyonlarca insanı yargılayacağımız zannediyorum. Milyonları hasnov markans kan harkelel gam tadel. Yes çem havadum var na ir asaznere garoga ira kordzi. Erdoğan'ın zanat martı bir diyemana inki sirum esens hokordal ha verevit ramayaganov hanteskal yevaylen yevaylen. Polornal ki den var asuma izde inç PKK'n inç FETÖ'n inç et Fethullah Gülen'e gam ayl martı koreve kordzon çen. Asa barzabes martkans ընդվզումն է դեղի ունեցածին ուստի բարս հոխորդանք ասենք եւ անցնենք դա տիպիկ Էրդողանյան գարկավիճակ է ճիշտ եմ բու տիպիկ Tayyip Erdoğan'ın ագրեսիվ söylemlerinden bir tanesi Գյուլենականության հետ կապելու հա մեղադրանքները ես հիշում եմ որ Ստալինի ժամանակ հասարակ գյուղացուն կարող էին ասել տրոցկիստ կամ դաշնակ ընդհանրապես նա չի գիտեր ոչ տրոցկին տրոցկուն ոչ դաշնակցությանը հիմա ցանկացած մարդ որը ինչ որ ձևով ընդվզում է Էրդողանի դեմ նրան ասում են դու գերոնական ես եւ ուզում է իր հեղաշրջում կատարեիր Şimdi bu kolay politika yapmanın yollarından birisi. Şimdi bu ayo et zukayrı vur dareci ki iregene Amera Braziragan utyan meç aysbes Erdoğan'a kıdele heşsevi mi yat tışnami ger var esterzel Fethullah Gülen Hansin ısınıran u dranov yola yakın mes verçin darinen arazı daye. Այժմ Panderum 41000 մարդիկ կան լրակրողներ կան ինչ կան ուզեք որոնց ես անցամբ եմ ճանաչում շատ մոդիկ ընկերներ ինձ հարազատ գործընկերներ որոնք իրենց ամբողջ հոտվածներով Ֆեթուլլահ Գյուլենի թեմ են կրել իրենց բոլորին համապատասխանում եմ Ֆեթուլլահ Գյուլենի գազմագերբության անդամ լինելու մեջ պատկերացնում եք հնարավոր չի ասում 100000 մարդկան սա իբրև Գյուլենականի այսպես թադել եւ այլն սա անհետեցություն է բայց ինչպես դուք զուգահեռեցիք Ստալինյան ժամանակ հաշրջան հետ կապված այդ ասիչանի անհետ ինչպես դուք այստեղ ծեր պատմության մեջ վերաբրել եք այդ ամբողջը ամա պոլիտիկադա բ ույոնտեմ էվետ ուղղանյուր մենք կշարունակենք մեր զրույցը գովազդային ընդմիջումից հետո դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ թուրք լրագրող եւ հրատարակիչ Զեյնել Աբիդին Կզել Յապրակի հետ Մենք խոսում էինք Գյուլենականության այդ կեղծ մեղադրանքների մասին, իսկ ընդհանրապես 1 տարի առաջ տեղի ունեցած հեղաշրջման փորձը դա բեմադրություն էր, թե իսկապես հեղաշրջման փորձ էր։ Geçen yılki darbe girişiminin bir tiyatro olduğunu Araçine yes nransits em voronk havadum em vor da pemaganatsvats inchor pancher ugurtuvats ha aysin degi unetsav irok ait hegashirchumu aveli jisht portsuvets degi unanal yev yete da hachogutyan hasner yes es havasti asum em vor aisor igilagan ait ampoch islamagan ha sunni shafi hatvazi inchpes e veraperum ait pisi miat ishanutyun gliner արդեն 1 տարի է Թուրքիայում, որը բարեբախտաբար կանխվեց։ Կանխվելու մասին պետք է խոստովանել, որ իրոք իշխանությունները ամեն ինչից տեղյակ են եղել, հա, վաղորոք, ամեն ինչի մասին նույնիսկ անցած մասնագետների մասին իմացել են, բայց չեն կանխել։ Այսինքն իրենք եւս օգտվեցին, այսպես ասած, նրա նախապատրաստականից տվյալները դվելներին դիրաբերելով եւ շուտ դվին իրավիճակը իօկուտ իրենց ես նկատի ունեմ այժմյա իշխանությունները, այսինքն Էրդողանին, որը շահարգեց այդ տեղ ունեցածը, ասել, որ հեղաշրջումը գազմագերբվում էր Գյուլենականների կողմից եւս անհետեւություն է։ Նրա մեջ կային նույնիսկ Քեմալիստ զինվորականներ, Քեմալականներ, որ Գյուլենի հետ ընդհանրապես կապ չունեն։ Շատ քիչ թվով նաեւ մարդիկ, որ Գյուլենին համագրում էին, նրանք եւս կան, բայց կան նաեւ իշխանության շատ մոդիկ կայնած մարդկանցից մարդիկ, որոնք թշկողություն արտահայտելով, այսպես ասած, միացել են ռազմական հեղաշրջման փորձը գադարող Belki bilinmesine rağmen açığa çıkmaları için göz yumulmuş olabilir ama bir tiyatro değildi. Dukasatsik vor Türkiye'm hima kan azat azırkvats 100 hazara vor tasnyak hazara vor martik hamen aynı depos. Yev da aynı hamen aynı martkans mınatsats martkans vor azatucan meçen. Da çi vahetsnum he çi kangnetsnum çi xırtnetsnum. Şu anda toplumda temel korku daha çok böyle Şat anlaneli iravicagı iskabez 100000 nerits aveli martik pandargvazen vahi mtnolort edrum ampoch yergrum ampoch varchagan daraskum mi ampoch yergir vahetsats vijagi meche hatkabes ais verchin 1 tarva antatskum hatkabes Güleni gokh gam nran hamagrokh shirchanaknerum vahi anchapeli e chek karogh patkerazner inchkanem vahetsats bats vahetsats e nayev kemalistagan hatvazi
hazırlanan gazma yer bütünleri şu çavak vaz antimatir kesvastır sevoğunları hat vazı yev aylan yev aylan. Varza bes asume betki asel vor. Aycım teriyeviz ait pırnadiragan panin çenk hasel vor de aylevız irok anhanturjeliye ays ampokçu. Vor sen hagaraga şu dalu inçor şarjum lini. Barza bes asume betki imanal vor. Aycım ya ays Türkiye'n nıman sevov çigarok şaruna gel yev poloru ızgumen yev haskanımen da. Kani vor yergrum ampokçu yergri varçagan daraskum. Dirume Ardagar iratutyun iravicak. Ardagar iravicakum işvanutyunları lirav azaden. Yev inç uzumen anumen. Tadakazutyunu İran serkı tadaranları, İran serkı işvanutyan polor volortları, İran serkı yev krete mek martu harabedutyane veraz velay sampokçu. Ayo sa iraganutyunu. Her toplum kesimini tedirgin ediyor tabii ki. Դառնալով հայկական հարցերին, արդյոք հայոց ցեղասպանության մասին խոսելը հիմա չի հետապնդվում Թուրքիայում։ Հայր, Ermeni soykırımından söz etmek bir yargılama suçu değil. Նախ ասեմ, որ հայոց ցեղասպանության իրականության բարձրաձայնման հետ կապված իրավական որևէ խոչընդոտ չի գա։ Այլ ընդհակառակը կոնե վերջին այս 10 տարիներին բոլոր դել ականադես է կլինում, որ յուրաքանչյուր ապրիլի 24-ին հատկապես Իստանբուլում շատ մեծ, այսպես ասած, փողոքի ցույցեր են տեղի ունենում, մարդիկ հիշադակում են այդ ամբողջ զոհերին, ուստի նրանց հանդեպ որևէ իրավական քայլ չի արվել։ Ուզում եմ անպայման բնդել, Թուրքիան շատ վատ վիճակում չի գտնվում։ Թուրքիան նախկինի հետ համեմատած, նույնիսկ նախկին ժամանակահատվածների հետ կապված, շատ ճիշտ եւ լավ դեղ է գտնվում։ Էրդողանն է փոխվող այստեղ։ Էրդողանը իր առաջին ժամանակահատվածի իշխանության եկած դարիների հետ շատ-շատ դարբերվում է։ Այժմ է Էրդողանը շատ վատ վիճակում է եւ շատ վատ դեղում է գտնվում համեմատած իր իսկ սրանից 10-15 տարի առաջ կանգնած դեղից։ Թուրքիա Էրդողանն իլք larına göre daha kötü. Դուք խոսում եք ոչ միայն ցեղասպանության ճանաչման, այլև փոխհատուցման մասին։ Ինչ եք դուք հասկանում փոխհատուցում ասելով։ Öncelikle açıkta olan bir soykırımı söylemenin bir cesareti olmaz. Նախ ես հարցի մասնակիցը չեմ, բայց գարձում եմ, որ ցեղասպանությունը, որակել ցեղասպանությունը, դա իրերին իրենց անուններով գոչելու նման բան է։ Այսինքն բարև ասելու նման միտի ասես, որ այո, դեղ ունեցածը ցեղասպանություն է։ Բնականաբար, եթե դեղ ունեցածը ցեղասպանություն է, ապա եւ գա փոխհատուցման խնդիր, դա եւս ես հասկանում եմ։ Ես դեղյակ չեմ իրավական գարկավիճակներին, ինչպես է մի պետություն, մյուս պետության կամ ժողովրդի փոխհատուցում նման համսանքի բարակայում իմ կիդելիկներս չեն հերկում, բայց ես գտնում եմ, որ Թուրքիան ժամ առաջ իբրև pedagogություն, հա, վարչական միավոր պիտի ընդունի այդ ցեղասպանության իրողությունը, հաշտվի նրա հետ եւ փոխհատուցման պատրաստ լինելը բարձրաձայնի։ Ուրեմն այստեղ նախ եւ առաջ ներողություն խնդրելու հանգամանքն է իմ համար կարևոր, եւ ես ավելի շատ փարոյական ճաշում եմ նեսունդա, այդ փարոյական քայլը չանող pedagog անությունը չի կարող արժանապատվություն եւ ինքնահարկանք վայելել աշխարի մնացած պետությունների կողմից։ Ես կարծում եմ, որ ցկտելիկը Թուրքիայի պետության իր իսկ իրեն ամենաշատ գարիկը ըսկացած ինքնահարկանքի հասնելն է, ուրեմն ճանաչելով, թադավարդելով, ներողություն խնդրելով հայոց ցեղասպանությունը։ Ես ընդհանրապես իգլենդին մի կոնո օլմադանը, ես դա bilmediğimi söylemem lazım։ Դուք խոսում եք նաեւ Թուրքիայում ապրող իսլամացած հայերի մասին, որոնցից շատերը հիմա վերագտնում են իրենց ինքնությունը, ինչպես, ինչի շնորհիվ է դա տեղի ունենում։ Bu konuda bence başta yönetime Վերջին դարիներին հատկապես վերջին դասնամյակում կարող եմ ասել, իր ինքնությունից զրկված հայերու խնդիրը դարձավ օրագարկային։ Ինքս ճանաչում եմ բազմաթիվ նման մարդկանց եւ ամբողջ տարածաշրջանում շատ-շատ են, ուրեմն էթնիկ այդ հայդարի անդամ հանդիսացող մարդիկ։ Ես գտնում եմ, որ այստեղ եւս թուրքական պետությունը ինքը վարչագարկը անելիք ունի եւ այդ մարդկանց իրենց
իսկական ինքնության, այսինքն հայկական ինքնության վերաթարցին, իրենց լեզվին, մշակույթին, պատմությանը դիրաբեդելու բոլոր դեսագի, ուրեմն աշխատանքները պետք է գադարի, ստեղծի այդ բարենպաստ պայմանները, որ մարդը առանց վախենալու, վախվորած լինելու, իր բնակավայրում, իր ծննդավայրում, որտեղ որել ինքը գտնվելիս լինի, իր հայ ինքնությամբ արդահայտի իրեն, իր ընտանիքի անդամներին եւ այլն։ Այստեղ բագաս եմ գտնում նաեւ հասարակության կողմից, որ բազմազգ պետություն հանդիսացող Թուրքիայի Հանրապետությունում, հատկապես հասարակական գազմագերբությունները, ոչ կառավարական, այդ բոլոր գազմագերբությունները անելիք շատ ունեն, բոլորս մեր բարդն է դա, որբեսի ցեղասպանության այս զոհերին ֆիզիկապես իրենց գոյությունը շարունակած, բայց իրենց ազգային ինքնությունից զրկված հա բազմադասնյակ հազարներով մարդկանց գրգին հայության վերադարձին բարենպաստ պայմանները ստեղծելու ճանապարհին բոլորս անելիք ունենք։ Sivil toplum da bu konuda yaratıcı olmalı, yardımcı olmalı ve geliştirici fikirler, öneriler, organizasyonlar oluşturmalı diye düşünüyorum. Դուք ասում եք, որ ճանաչում եք այդ մարդկանց, ինչի շնորհիվ, ինչպես են նրանք իմանում մի քանի սերունդ հետո, 100 տարի հետո, որ նրանք հայ են։ Bu iyi bir soru. O sorunun cevabını ben de bulmak Ser istiyorum. Ser hartı irok vur şat devine, şat cişt. İnkız amaçım hem nah et hartsiz. İrok yerek çor serun bahpanel haygagan inknutyunu nerkust. Pas tırsum iren süstal, zıbdiyal, aysingen ayl, garka vicagov, şat tijvar hoke vicage. Da aveline kan cegaz panutyan zoh tarnal. Yes şat lav haskanum hem aytsavı. İm zanot martkan şırçabadum yavız. Yev amaçum hem vorovedev inkız iprev mıdavoragan, lırakro, այս հարցով շատ այսպես կոնկրետ չեմ սպաղվել, ավելի մոտիկից այդ մարդկանց հոգեբանությունը հասկանալու ճանկեր չեմ կործադրել, եւ դա համարում եմ ինքս իմ ամոթը, դա մեր բոլորի ամոթն է, մենք պիտի այդ մարդկանց գող կգայնենք, հոգեպես իրենց սադար լինենք, որպեսզի իրենք իրենց կործրած ինքնությանը վերադառնալու հնարավորություն ունենան։ Üzerek söyleyeyim, çok üzerinde çok şey konuşacağım bir konu değil ne yazık ki. Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար եւ ձեր դիրքորոշման համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ՝ թուրք լրագրող եւ հրատարակիչ Զեյնել Աբիդին Կզել Յափրակը։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը։